մեր հարևան եւ բարեկամ երկիր Իրանում լայնածավալ մասշտաբի եւ տարածաշրջանում այս պատերազմական իրավիճակը վտանգավոր է նաեւ Հայաստանի Հանրապետության համար եւ անվտանգային, եւ տնտեսական, եւ մնացած առումներով։ Այսօր մենք գտնվում ենք Իրանի դեսպանատանը, մեր ցավակցություններն ենք հայտնել եւ հույս հայտնելով, որ որքան հնարավոր է շուտ իրավիճակը կկայունանա։ Իրանը Հայաստանի տարածքային ամբողջականությամբ եւ ինքնիշխանության պահպանմամբ շահագրգիռ երկիր էր եւ բազմաթիվ անգամ այդ մասին, նույնիսկ այս ծանր օրերին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցով հստակ իր դիրքորոշումը հայտնել։ Այս տեսանկյունից մեր հարևան երկրի անվտանգությունը, կայունությունը մեր համար եւս շատ կարեւոր է։ Հայաստանի իշխանությունները, ինչպես միշտ, իրենց տեղում չեն եւ իրավիճակին ադեկվատ չեն։ Մի շատ պարզ օրինակ ասեմ, ասենք, երեկ Հայաստանի այսպես կոչված վարչապետը Թիֆլիսում թմբուկ էր խփում։ Այսինքն նույնիսկ այն կենցաղային մակարդակում, երբ որ հարևանիդ հետ դժբախտություն է պատահում, ողբերգություն է լինում, զոհեր են լինում, դու տանը բարձր երաժշտություն չես միացնում, չէ, աղմուկ չես անում, այսինքն, այս ինչ ասեմ, ոչ մի իրավիճակում ադեկվատ չի։